Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից Ազգային ժողովի բոլոր պատգամավորները տեղեկացված են չէ՞ սորվա օրակարգի ընդդիմության մեր գործընկերները Բարսանում են Սպասենք դեպ Շատ լավ, քանի որ մեր այսօրվա օրակարգը ձեզ բաժանված է, բոլորին սկսենք մեր աշխատանքը, տեղակայեմ ձեզ, որ շատ հագեցած աշխատանքային գրաֆիկով ենք աշխատելու, Կառավարության ծրագրի կատարողականի մասին է խոսքը 22 թվականի եւ մեր ուժային թևի բոլոր կառույցները Տեղավորվեք, պարոն Մանուկյան Այսօրվա Շատ լավ, խնդրում եմ աղմուկը դադարեցնենք Այդտեղ Պաստորեն տեղերը բրոնե արված, պահանջված Շատ լավ, հարգելի գործընկերներ, տեղյակ եք, որ այսօր մեր աշխատանքին մասնակցելու են Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, Ազգային Հանրապետության Ծառայության տնօրեն պարոն Արմեն Աբազյանը եւ Արտակարգ Իրավիճակների նախարար Արմեն Փամոխչյանը։ Ես առաջարկում եմ հերթականությունը հետեւյալ ձևաչափով։ Առաջի ներկայացումը կառավարության ծրագրի կատարողականի կներկայացնի Պաշտպանության նախարար պարոն Սուրեն Պապիկյանը, երկրորդը Ազգային Հանրապետության Ծառայության տնօրենը, երրորդը Ներքին գործերի նախարարը եւ չորրորդը Արտակարգ Իրավիճակների նախարար պարոն Փամբուխչյանը։ Եթե դեմ չեք, առարկություններ կան, այդ դեպքում սկսենք աշխատանքը, պարոն Պապիկյան, զեկույցը կայքում դրված է, ճշտատիկին Յարմոլյան, բոլորին հասանելի է եղել, ենթադրում եմ, որ բոլորը ծանոթացել են, բայց քանի որ ոլորտային քննարկում է լինելու, եւ մի բան էլ զգուշացնեմ, մեր գործընկերները, եթե պահանջեն գաղտնիության հետ կապված փակել նիստը, պատրաստ եղեք, որ ես նիստը կփակեմ։ Համաձայն